տպավորություններ ինքնաարտահայտվելու մեծ ցանկություն ու հույզերի արտահայտում։ Հայաստանի տարբեր մարզերից 107 փոքրիկների մասնակցությամբ խորհրդարանում տեղի ունեցավ ստեղծագործ իր խորագրով ցուցահանդես վաճառք։ Ընտանիք, հայրենիք, որ սկսվում է տամբակից, դաշտեր ու լեռներ, իսկ վերջնարդյունքում խաղաղություն։ Այս պատկերացումներով են փոքրիկ ու դեռահաս շատ ստեղծագործողներ սեփական երևակայությունն ու աշխարհայացքը կտավին հանձնելու ու հանրությանը ներկայանալու իրենց փորձերն անում։ Ես նկարել եմ իմ մայրիկի դիմանկարը, որ իմ մայրիկը միշտ ճտա։ Ես տեսել եմ աշխարհում գոյություն ունեցող կենդանի, որը վախենում է լույսից եւ ապրում է մթության մեջ անտառում։ Անունը Ռոբին Քուք է։ Ես ուրախ եմ, որ իմ նկարը այստեղ է հիմա գտնվում, քանի որ ես միշտ ուզում եի, որ գտնվեմ այստեղ։ Իմ ուզածը վերջին եղավ։ Նկարել եմ եկեղեցի, որ այնտեղից երևում է Մասիսարը, ես նկարել եմ խաղաղություն։ Փոքրիկները երջանիկ ու տպավորված են, դեռ երկար կհիշեն խորհրդարանում իրենց կտավների ներկայությունը, ազգային ժողովի նախագահի, փոխնախագահի, պատգամավորների հետ հանդիպումն ու նվերների փոխանակումը։ 5-ից 17 տարեկան ստեղծագործողների 107 կտավները մոտ 1 ամիս շարունակ կմնան արվեստասեր խորհրդարանականների ուշադրության կենտրոնում։